Ես զորակոչվում էի բանակ, հայրս կանչեց եւ ասեց. «Սամվել, տղես, լավ կծառայես։ Հրամանատարներիդ բոլոր հրամանները կկատարես։ Մի խոսքով լավ կծառայես»։ Հետո ասեց. «Հիշիր, քո ծնողների անվտանգությունն ու ապահովությունը քո լավ ծառայելուց է կախված»։ Այս 2 տարիների ընթացքում հորս խոսքերը միշտ ականջներիս մեջ են եղել։ Պրոստը էս պահին, որ լիներ ծաղկած գարուն, պրոստը էդ եղանակից թե սիրում են թափել արյուն։ Կապ չունի, որ անկյունից քո գլխում ենք թափառում, քո կարծիքը պահի քեզ, ես սենց եմ ճիշտ համարում։ Մեջդ ատելության կրակը վառում կամ մարում, պրոստը ջոգում եմ կտինես վրա գալիք է գարուն, ու թե կրակը չի մարում, տենց գլխումդ պահի, դու ինձ ատում ես գլխումդ, ես քեզ ատում։